ԱՄՆ-ի պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը հայտարարել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի պատվիրակությունները Միացյալ Նահանգներում զգալի առաջընթաց են գրանցել բարդ խնդիրների լուծման գործում։ ԱՄՆ-ի պետքարտուղարության Եվրոպայի ու Եվրասիայի հարցերով բյուրոն ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների սպասվող հանդիպումը։ Բրյուսելը պաշտոնապես հանձնարարել է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներ Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի մայիսի 14-ին սպասվող հանդիպման մասին։ Նրանք պայմանավորվել են հանդիպել Բրյուսելի եռակողմ ձևաչափով։ Հունիսի 1-ին էլ Քիշնևում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում նրանք համատեղ հանդիպում են ունենալու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի մասնակցությամբ։ Նույն տեղեկություններն այսօր հաստատել է նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, նա նաև արձագանքել է MSIS-ին նվիրված արձանի տեղադրման կապակցությամբ թուրքական կողմի սպառնալիքներին եւ ասել է, որ արձանի տեղադրումը Հայաստանի ներքին գործն է։ Գրիգորյանը եւ այլ պաշտոնյաներ այսօր այցելել են Եռաբլուր եւ Հաղթանակ զբոսայգի անմար գրագին հարգանքի տուրք մատուցելու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի մասնակցել այցերին, երեկոյան նա ժամանել է Մոսկվա, որտեղ մասնակցելու է հաղթանակի օրվա միջոցառումներին, դրանց մասնակցելու են նաև Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի եւ Ուզբեկստանի ղեկավարները։ Փաշինյանը հերակա ուղերձ է հղել, որում նշում է, որ մայիսի 9-ը դիմավորում ենք դառնացած եւ տագնապներով, եւ դա առաջին հերթին կապված է 2020 թվականի պատերազմի ծանր հետևանքների հետ, պատերազմի ընթացքում Շուշիի կորստով Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության շուրջ ծավալվող ագրեսիվ քաղաքականությամբ, և այս համատեքստում Փաշինյանը կրկին խոսել է հարաբերությունների կարգավորման մասին։ Մայիսի 9-ի առիթով ուղերձ է եղել նաև Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանը եւ նշել է, որ ճանապարհը մեկն է Արցախը եղել է, կա եւ պետք է լինի հայկական իր ժողովրդի ազատ կամքով եւ սեփական ճակատագիրը տնօրինելու իրավունքով ու վճռականությամբ։ Այդ նպատակին պետք է ծառայեն բոլորի ջանքերը Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում։ Հայաստանի քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը այսօր հրաժարվել է ասել, թե քանի դասալիք է եղել 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Հիշեցնենք, որ Աննա Հակոբյանը եւ Իլհամ Ալիևը հայտարարել էին 11,000 դասալիքների մասին։ Քյարամյանը նաև կրկնել է Նիկոլ Փաշինյանի խոսքերը, թե 5-րդ չարասյուն եղել է եւ իր կարծիքով հիմա էլ կա։ Իրանում այս տարվա սկզբին մահապատժի են ենթարկել առնվազն 203 բանտարկյալի, որոնցից 2-ին սրբապղծության համար։